Իսկ քո հանդեպ, քո եմ ասում, հանդեպ, պարոն Քոչարյան, ոնց կոտրել այդ հակակրանքը, որ տարիներ շարունակ, հոկտեմբերի 27-ով, մարտի 1-ով ու չգիտեմ ինչերով եկաք այդ տրամվայի գծերը ծախելու այդ գույք, բա այդ դա ոնց պիտի կոտրեք, հանեք ժողովրդի միջից։ Բերեք մի հատ դրա մասին էլ խոսենք։ Եթե այդքան հայրենասեր են, այդքան չեն ուզում Նիկոլ Փաշինյանը, քանիցս ասել եմ, հիմա կրկնում եմ, չեն ուզում, որ Նիկոլ Փաշինյանն անցնի, դուրս եկեք քաղաքական ասպարեզից, 10 օր չի տևի, Նիկոլ Փաշինյանին կհանի ժողովուրդը։ Դիտման մնում եք դուք, իրար արժեք, նա քննադատում է նրան, նա նրան։ Երկուսդ էլ ճիշտ եք ասում, երկու կողմից էլ ճիշտ եք ասում։ Բայց ինչ վերաբերում է այ այդ անպատկառությանը, որ ով մեղք կա գործել, թող նա քարերը նետի, դա դուք երբեք չեք ձեր վրա վերցնում, որ մեղք եք գործել։ Ինչ է նշանակում թշնամուն հիանալի ժամանակներ տալ զինվելու համար, իսկ դու երկիրը թալան ես։ Ինչի մասին է, իմ ժամանակ պատերազմ չի եղել։ Նրանք այդքան անխիլ չէին, որ այդ ժամանակ գային կռվելու։ Նրանք կհզորանային նոր գային, դու այդ ժամանակը նվիրել էիր իրենց։